Իշխանական պատգամավորներն ու նրանց աջակիցները վարչապետի գլխավորությամբ արդեն զբաղվում են ԱՅՈ-ի ակտիվ քարոզչությամբ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի խոսքով օրենքը դա թույլատրում է, իսկ բուն քարոզարշավի ժամանակահատվածն ավելի շատ սահմանափակումների շրջան է։ Քարոզչության ժամանակահատված ասելով մենք միշտ պետք է նկատի ունենանք այդ հանգամանքը, որ դա այն ժամանակահատվածն է, որի ընթացքում գործում են որոշակի կանոնակարգումներ, որի ընթացքում ընտրական օրենսգրքով սահմանված իրավակարգավորումները դառնում են լիարժեք կիրառելի։ Իսկ նույն օրենքը համարագրում է նաև, որ այդ ժամանակահատվածից դուրս իրականացվող քարոզչության ինքը ըստ էության չի որակվում այնպիսին, ինչպիսին այն ամրագրված է օրենքում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանն այսօր հայտարարեց, որ սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի քարոզարշավը կսկսվի փետրվարի 17-ին։ Համաձայն օրենքի քարոզարշավը սկսվում է նախագահի հրամանագրի ստորագրումից 7 օր հետո։ Սահմանված է 44 օր ժամկետ ըստ էության, հրամանագրի հրապարակման օրվանից 7-րդ օրը մեկնարկում է, այսինքն ամսի 17-ից, և կավարտվի քվեարկությունից 1 օր առաջ, այսինքն քվեարկության նախորդ օրը եւ քվեարկության օրը գիտենք քարոզչություն չի թույլատրվում։ Տիգրան Մուկուչյանի խոսքով կազմակերպչական աշխատանքների համար նախատեսված ժամանակը շատ սուղ է, արդեն վաղվանից սկսելու են աշխատանքները, որպեսզի վերջնաժամկետների մեջ տեղավորվեն։ Ընտրությունների համար նախատեսված բյուջեն մոտ կլինի նախորդ ընտրությունների բյուջեին։ Նվազագույն աշխատավարձի հետ կապված մենք ունենք որոշակի աճ, իսկ հանձնաժողովներում ընդգրկված ուրեմն քաղաքացիների որպես հանձնաժողովի անդամներ եւ տեխնիկական սարքավորումը սպասարկող մասնագետների աշխատավարձերի հաշվարկի համար բազային է ընդունվում հենց նվազագույն աշխատավարձը։ Ընտրատեղամասերի քանակն էլ առանձնապես չի տարբերվի նախորդից։ Ընտրությունները կհամարեն կայացած, եթե մասնակցի քվեարկության իրավունք ունեցողների 1/4 կամ 25%-ը, այսինքն ենթադրեք քվեարկության իրավունք ունի 100 մարդ։ Եթե ընդամենը 25-ն էլ մասնակցի ընտրություններին, ապա այն կհամարվի կայացած ու արդյունքները կհաշվեն։ Հանրաքվեի դրված օրենքի նախագիծը կամ փոփոխության նախագիծը համարվում է ընդունված, եթե կողմ է քվեարկել քվեարկության մասնակիցների կեսից ավելին, սակայն ոչ պակաս, քան ուրեմն քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվի 1/4։ Ընդհանուր առմամբ ամեն ինչ ընթանալու է արդեն ծանոթ սցենարով, բացառությամբ մեկ բանի՝ վերահսկողությունը նախորդից ավելի թույլ է լինելու։ Թափանցիկ ու արդար ընտրությունների համար տարիներ շարունակ կուրս կցեցող Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ կազմակերպված առաջին հանրաքվեի ժամանակ հնարավոր է տեսախցիկներ չլինեն ընտրատեղամասերում կամ ոչ բոլորում։ Ժամկետը շատ կարճ է, նաև միաժամանակ պետք է նկատել, որ այդ գործառույթը ԿՀ գործառույթ չի հանդիսանում ըստ էության, բայց ժամկետները շատ կարճ են, իսկ տեսախցիկներ տեղադրելու համար դա իր առմամբ պահանջում է բավականին մեծ մասշտաբային նախապատրաստական աշխատանքներ։ Դժվարանում եմ ասեմ, հնարավոր կլինի ուղղակի տեխնիկապես իրականացնել, թե ոչ, բայց հանրային վերահսկողությունը ուժեղացնելու նպատակով որպես դիտորդ ընտրությունների ժամանակ կարող են ներգրավել նաև կուսակցությունների ներկայացուցիչները, բոլոր կուսակցությունների։ Աղվան Ասոյան, Հայլուր 101.3